կիսվեմ խոսքով, որտեղ ժամանակ առ ժամանակ ուզում եմ խոսքով կիսվել։ Այս վերջերս այստեղ քարոզեցի մի քարոզ, որը շատ հայտնի դարձավ, դա ցավերի մասին էր, ու ես հասկացա, որ ցավերը բոլորը ունեն եւ շատ կարիք կար սրա։ Գիտեք, շատ նման Շեքսպիրյան ժամանակներին, երբ որ բոլորը կոմեդիայի ժամանակ էր, եւ գրում էին կոմեդիա, ի Շեքսպիրը գրեց, պարզապես Ռոմեո ու Ջուլիետան կարծեմ այդ ժամանակ գրեց, որտեղ լացել էր, պետք է նրան ասեցին, դա չի անցնի, որտեղ հիմա սկի ժամանակ չի լացել, ու ժամանակ չի ծիծաղելու ժամանակ, ասես ոչ, մարդիկ ուզում են հիմա լացեն, ողբերգություն պետք է գրել։ Եվ երբ որ գրեց, իհարկե դա ռեֆորմացիա էր մեծ, իրանք մտածում էին, որ թագուին կսպանի, կբանտարկի նրան, որովհետև խախտել էր կանոնները, որտեղ բոլորը կոմեդիա պետք է գրի, բայց ինչ կատարվեցավ, թագուին վերկացավ եւ ասեց, այս հետո կա Շեքսպիր եւ միայն Շեքսպիր։ Եվ բոլորը լացել լինում, եւ Շեքսպիրը ցույց տվեց իր կյանքում, որ մարդիկ ուզում են լացել, բայց մենք իրենց ծիծաղացնում ենք։ Նույնը այսօր է կատարվում, գիտեք, այսօր ես տեսնում մարդիկ շատ ցավ ունեն եւ չգիտեն ինչ անեն ցավերի հետ, բայց մարդիկ մտածում են այսօր պետք է ուրախ լինեն, ամեն ինչ լավ լինի, բայց ժամանակ եկել է, որ պիսի մենք գիտակցենք, որ մենք ունենք ցավեր, ունենք ցավեր եւ այդ ցավերի հարցը պետք է լուծվի, ու ինչ անենք մեր ցավերի հետ։ Սկսեմ նրանից, որ ես ես միտքը կիսենեմ ձեզ հետ, որ Հիսուսը իր ցավերով փրկեց աշխարհը, իսկ մեր ցավերը մեկին ոչնչացնում են, մեկին թմբրամոլ է սարկում, մեկին ալկոհոլիկ է սարկում, կամ էլ ինչ-որ մեկը փակվում է դեպրեսիայի մեջ, ադեպրեսանտներ ախմում, որպեսզի ոչ մեկի հետ կապ չունենա։ Եվ այսպիսով, ինչ անենք մեր ցավերի հետ, միթե մենք չանչված չենք Քրիստոսի նման լինենք։ Եվ այսպես վերնագրել եմ ես այս օսկը, այսօր պետք է կարոզեմ ձեզ մեր ցավերը, որոնք բարձրացնում են ուրիշին։ Գիտեք, իրականում կան ցավեր, որ իջացնում են, բայց կա ցավեր, որոնք ուրիշին բարձրացնում են շատ բարձր եւ մեծ։ Եվ տեսնում թակավորացի մեջ ընդհանրապես գրված է, որ ցավը ոնց որ գոտի լինի, որ մեզ ուժ է տալիս, բայց հետո Պողոս Առաքյալը դա կկրկնի։ Մի շատ իմաստուն մարդ ասել այսպիսի խոսքեր, ով որ հոգով կտրվի, մահանում է շատ ավելի շուտ, քան ուրիշները։ Դրա համար, սիրելիներս, մենք հոգով չպետք է կտրվենք, մենք պետք է շարժվենք առաջ եւ զորանանք Աստծո մեջ։ Նախ եմ առաջ ուզում կարդամ ձեզ 2 Կորինթացին 12 գլուխ 9-րդ խոսքը։ Եվ նա ինձ ասեց. «Բավական է քեզ իմ շնորհքը, որովհետև իմ զորությունը տկանության մեջ է կատարվում, այդ ավելի հոժարությամբ իմ տկանությամբ կբարձրանամ, որ Քրիստոսի զորությունը բնակվում է ինձանում»։ Գիտեք, այստեղ մենք տեսնում ենք Աստծո խոսքը ասում է, որովհետև իմ զորությունը տկանության մեջ է կատարվում։ Այսինքն, երբ որ մեր մեջ կա տկանություն, մենք կամ կարող ենք հասկանալ, որ դա կարող է Տիրոջ զորություն լինի մեզ հետ, կամ էլ կարող ենք հանձնել պարզապես եւ ասենք, դա մեզ կարող է ոչնչացնել։ Գիտեք, Սամսոնի ուժը տրված էր նրա համար, որպեսզի ինքը զորացներ, ինքը բարձրանար, բայց ինքը պայծից իր մեջ ուժը կամ ուրիշ բաների մեջ օգտագործեց, եւ դա բերեց իրան դեպի մահը։ Եթե ինքը օգտագործեր իր ուժը իրականում Իսրայելի փրկության մեջ, պատմությունը ուրիշ ձև կվերջանար, եւ երևակայ այսօր նրա մասին ուրիշ ձև կքարոզվեր։ Բայց նա պահեց դա։ Գիտեք, հիմա տեսեք, ես ուզում եմ մի քանի օրինակներ բերեմ։ Նախ եւ առաջ վերցնեմ Աննայի։ Աննան ինքը Սամուելի մայրն էր, որ իրականում ծնեց Սամուելը, եւ այստեղ դրված առաջի թագավորած 1:10-ում, եւ նա աղոտ կարավ տրտմանից օգով դեպի Տերը եւ շատ լաց եղավ։ Աննան տեսնում ենք, որ տրտմանից գալիս աղոտ կանում եւ հոգով լաց է լինում։ Հարցացակում, եթե Աննան երեխա ուննար հենց առաջի օրը, միթե այս աղոտքը կաներ։ Եվ նա իր աղոտքի ժամանակ 11-րդ խոսքում ասում է. «Ես եւ ով տարավ ու ասեց. Ով զորաստեր, եթե քո աղախենի նեղությունը նա ես եւ ինձ հիշես, եւ քո աղանի չմորանելով քո աղախինը հարու զամանք տաս, ես նրան տիրոջը կնվիրեմ իր կյանքի բոլոր օրերում եւ նրան գլխին ացիլի չի բարձրանա»։ Մենք տեսնում ենք, որ Սամուելը դառնում է ոչ ասած ուխտավոր։ Նա հələ չծնված, հələ ծրագրի մեջ չեղած, նա արդեն ուխտավոր է դառնում մոր որոշումով։ Հիմա մայրը բերեց, որպեսզի Սամուելին ազնի տիրոջը, դեռ չծնված։ Ուզում ցիս մի հարց տամ, ի՞նչ է կարծում, պատասխանեք այս հարցին, եթե նա իր ամուսնությունից հետո մի ամսվա մեջ չլիանար, երեխաներ,
մի թե կբարձրանար Սամուելը, մի թե Սամուելը կնվիրվեր Աստծուն, այսինքն նվիրված կլիներ Աստծուն, ասեմ ձեզ իմ կարծիքով ոչ, պարզվում է ամենայն տկարությունը, ամենայն ցավը ծնեց Սամուելին, եւ Աստված միգուցե նայել էր Աննային եւ իր ամուսնուն, ասել էր սրանից լավ մարգարե կծնվի, լավ քահանա կծնվի, եւ Սամուելը ծնվեց եւ հազնում է տիրոջը, եւ մենք տեսնում ենք Սամուելի ողջ պատմությունը, իր մարգարեությունը, նա Իսրայելի մեջ ամենամեծ դերերից մեկը կատարեց, հզոր մեծ դեր կատարեց նա, եւ մենք տեսնում ենք, որ իրականում Սամուելը մեծ մեծ բաների հասավ։ Շարնակում են իրականում մի տեղ էլ Մովսեսի մասին, մենք տեսնում ենք Մովսեսը, դա տեսնում ենք 4-4 գլխում 10-րդ ելից 4-10, որ նա ասում էր, որ ինքը կակազում է, գրված այստեղ, եւ Մովսեսը ասեց Եհովայ, այն ով թեր իմ, ես ճարտարախոս չեմ, ոչ երկու եւ ոչ երկուանից եւ մեկ օրվանից, ոչ էլ ծառայիդ հետ խոսելուց հետո, այդ ես ծանրախոս եմ, ծանրանդեսու եմ, տեսեք Աստուն ասում է, քո անգամ քո խոսալուց հետո ես մնացեմ ծանրանդեսու, այսինքն նա կակազում էր, լսեք սիրինես, հետաքրքիր բան է կատարվում, միթե Աստված չէր կարող բուժել Մովսեսին, ես կարծում եմ, որ Աստված կարող էր բուժել Մովսեսին եւ կարող էր ինչ որ մի բան անել Մովսեսի հետ, բայց նա չարեց, նա չբուժեց Մովսեսին, գիտեք դրանից բացի ներկայություն չի կարող լինի, ես ինքս էս ներկայություն չեմ զգացի, երբ որ մորենի վարդում է ինքը այնտեղ օծը գավազանը դառնում, գավազանը օծը դառնում, օծը գավազանը դառնում, Սիվ դրանից եկում, ինչ ես Տեր Աստվածը խոսում է, հրեշտակների բանակը կովկը, և ինքը դրա հետ միասին չի բժշկվում, մնում է կակազում։ Եմ գիտեք ինչ ես ձեզ կասեմ, եթե Մովսեսը սկսել լավ խոսել, Ահարոնը չէր բարձրանա, Մովսեսի կակազելու պատճառով բարձրացավ Ահարոնը, և Ահարոնը դարձավ հզոր մի մարդ, զորավոր մի մարդ, նա դարձավ քահանաների ցեղի ղեկավարը, ահա եւ մենք տեսնում ենք Մովսեսի կյանքում ինչ հրաշք կատարվեցավ, երբ որ Ահարոնը նրա կողքը եկավ, տեսեք Մովսեսի ցավը, Մովսեսի տկարությունը բարձրացրեց նրա, Հապոպը նույնպես, նա թափավ դրես, նա տկար էր, նա ոչ հիման չուներ, բայց դարձավ Իսրայելի ղեկավարը, որ նա մենք Հապոպի կյանքում նա անգամ սկսեց կավալ, որտեվ տիրոջը հանդիպումից հետո նա սկսեց կավալ, նա չմշկվեց, այ հիվանդացավ, բայց դարձավ ուրիշ մարդ, եւ ցես քարնուզեք, նա դարձավ Իսրայելի հայրը, նույնպես ես ձեզ քարոզել եմ այդտեղ Լիլիայի մասին, Լիլիայի մասին, որ Լիլիան տկար էր աչկերով, նա այդքան գեղեցկուհի չէ, Ռաքելը գեղեցիկ էր, իսկ իր մենք տեսնում ենք, որ Հակոբը սիրեց Ռաքելին, բայց Աստված եւ իր հայրը գնահատեց Լիլիային, որտեղ տեսնում եմ Աստված ասում է, ես եւ Աստված տեսավ Լիլիային, որ ամարգված էր եւ ցավակ տվեց, եւ գիտեք ինչ, որ Հիսուս Քրիստոսը Լիլիայի ցեղից է, Դավիթը Լիլիայի ցեղից է, նրա տկարությունը բերեց հզոր մի ցեղ, քո տկարությունը ուր է տանում քեզ, ես հավատացած եմ, որ քո տկարությունը պետք է օրդնություն լինի ազգերի համար, զորավոր լինի ազգերի համար, Հովսեփը, մի մարդ, որին վաճառեցին, բանտ գցեցին, ամենատկար մարդը, գիտեք, ամենացածր տեղում նա բարձրացավ, որտեղ Աստծո զորությունը գործում է տկարության մեջ, նա մնաց հավատալի եւ չազդվեց։ Հիշեք ուրեմն հիմա, տկարությունը հաղթելու համար, որպեսզի ճիշտ որոշում կհասնենք, համար առաջին պետք է մտնես քո ներքին սենյակը, երկրորդ օրինաց 29-25 գրածա ծածուկ բաները Աստծո համար են հայտնի բաները մեզ բոլորիս համար, դու բոլորը պետք է, մենք բոլորս մեր ցավերը հայտնենք Աստծո, ոչ թե գնանք ասենք Տեր Աստված փառքես, դու գիտես մեր կարիմ կարիքները, Աստված ուզուած սի քեզ անից, այն ինչ որ շմուտ չես անածտ, ասես ես ունեմ ցավ Տեր, ու այդ ցավը անգամ կանգարում է, որ լիովին հավատան, խնդրում է օգնիր, քո ներքին սենյակում խնդրի տիրոջը, դիմի տիրոջը, առաջինը ցավի հարցը լուծվում է ներքին սենյակում, կարդա Աստծո խոսքը քո ներքին սենյակում, երկրորդը սկսի քո տկարությունով օգնել մարդկանց,
Երրորդը ԶԿ-ի մարտած, թե ոչ դրվից դուրս է գար։ Մեզ մոտ մի տղա կա, երբ նա Հայաստան եղել է Ստենը Ստասը, նա գիտեք ինչ արեց, նա ալկոհոլիկ էր, նա խմեր, եթե իրան ազատեց, ինձ օգտագործեց նրա ազատագրմանը, հիմա նա ամեն տեղ ԲԿ-ում է և խումբ է բացել ալկոհոլիկների ազատագրման, գիտեք ինչքան մարդիկ են գալիս և ազատագրում են նրա միջոցով, նա իր նկարությունը ցավը ուղղեց այնտեղ։ Ես իմ կյանքում դիսլեքցիա ունեմ, տարերը թրջում են, երբ կարդում եմ շատ անգամ, ես մտածում եմ գրքից հեռու մարդ կլինեմ, բայց գիտեք ինչ Աստված ինձ կանչեց այն գործի մեջ, որ գրքի մարդ դիմես, որ պետքագիր կարդաս, գրքեր գրես, քարոզներ գրես։ Գիտեք Աստված ուզում է, որպեսզի մեր տկարությունը օգտագործի, որտեղ մեր տկարության մեջ գործում է Աստծո զորությունը։ Մովսեսը չբժշկվեց, ամանչ ծնան դա բերեց, բայց դա օգնեց Իսրայելին բարձանալու, երբ որ հանան ծնդակ բերեց, երբ որ Մովսեսը Ահարոնին գտավ, երբ որ Հակոբը կաղաց, ամեն մեկս ունենք մեր ցավը, բայց մեր ցավը մարդկանց օգնելու, օրհնելու համար, որտեղ այս կյանքը ժամանակավոր։ Մովսես Արաքյան ասում է հետևյալ խոսքերը, 2 Կորինթացին 12:10, բաս որյա հավանել եմ տկարությունը, թշնամությունը, վիշտերը, հալածանքները և նեղությունները Քրիստոսի համար, որ երբ տկարանում եմ, այն ժամանակ զորանում եմ, նորից կրկնում եմ, երբ որ ես տկարանում եմ, այդ ժամանակ ես զորանում եմ։ Մի տեղ էլ կարդամ, Գաղատացին 4:13, և գիտեք, որ մարմնի տկարությունով ավետարանեցի ձեզ առաջին անգամ։ Պողոս Սարաքյան ասում է, հիվանդ էր, մարմնի տկարությունը, բայց գնաց ավետարանեց։ Սիրնես, երբեք մի նայեք, ինչ ացես հետ կատարվեք։ Անգամ երբ որ մեր աղջիկը Աննան հեռացավ այս աշխարից, մենք որոշում կայացրեցինք, մենք շարունակելու ենք մարդկանց համար ամութել։ Ու գիտեք, ես հավատում եմ մարդկանց համար ու վկայություններ ունեմ, որ մարդիկ լիկեմիայից բժշկվել են, իմ աղջիկը գնաց լիկեմիայից, նա տիրոջ հետ է, բայց ինչ-որ մեկը բժշկվեց, որտեղ Տերը չի կանչել մեզ մեր անձնական փորձառությունը քարոզելու, Տերը մեզ կանչել է Քրիստոս քարոզելու։ Վերջի տեղը, որ կուզեմ կարդամ ձեզ, Եսայի 59:1, ահա տիրոջ ձեռքը չի կարճացել փրկելու և նրա ականջը չի ցանրացել լսելու համբավ։ Եվ այսպիսով տիրոջ ձեռքը չի կարճացել քեզ փրկելու, ու դու ասում ես, Տեր, ինչի՞ ես տկարությունը չի արանում ինձանից, սիրելիս, օգտագործի քո ցավը, քո տկարությունը ուրիշի փրկության համար։ Այսօր շատ մարդիկ, որ սկի մեջ են, ինձ նամակներ են գրում, խորհուրդներ են հարցնում, և ես այս խորհուրդներ եմ տալի, իմ ցավը ինչ որտեղ ուղղեցի, որպեսզի նրանք օրհնված լինեն։ Սիրելիս, Տերը շատ օգնից ես, ուղեք ձեր ցավը, որպեսզի մարդիկ փրկված լինեն, ուրեմն համար առաջին, մտեք ներսին ձենյակ, տիրոջը լուծեք այդ հարցը, որտեվ շատ անգամ ցավը դա կոմպլեքս է, մենք գիտեք ինչ ենք անում, մեր ցավերի տակ պահկվում ենք, որ հանկարծ մարդիկ չտեսնեն, բայց նա որ պահկում ենք, եթե մեկ ուզում ա քեզ հարց տա դրանից, դու սկսվես պաշտպանել քո ցավը, հանկարծ այնտեղ չմտնես, քո կոմֆորտի զոնան ես ստեղծում, ու սկսվես դրան պաշտպանել, եթե ողջ կյանքով դու տարապում ես, հանկարծ մեկը չի մնա, հանկարծ մեկը սրա մասին չլսի։ Մեկ երեխան թմրամոր էր, ինքը պարզապես պահում էր, որ հանկարծ մեկը չի մանա, հանկարծ մեկը չլսի, բայց ուրտ է շուտ կիմանան, չէ, նրա տեղը պետք էր մտնել սենյակ ու ասել, Տեր, իմ աղջիկս թմրամոր է, խնդրում եմ օգնիր, ու հետո, երբ որ Աստված կօգներ, սկսել ուրիշներին օգնես, ու վկայես, թե ոնց Աստված քեզ օգնեց, ոչ թե պահես, որ հանկարծ ոչ ոք չի մանա, անգամ Աստված բուժում է կամ ազատագրում, մարդիկ չեն կարող վկայել, որովհետև ամոթ է։ Սենյակ տիրոջ գործը ամոթ մի համար եք, ուրեմն համար առաջին մտիկ քո ներսի սենյակ, ու երբ որ երկար կաղոթես, այդ հարցը կբերես Աստծո մոտ, դու կբժշկվես, քո սիրտը կբժշկվի, և քո ցավը կսկսես ուրիշին օգնես, որ նա այդ ցավից դուրս գա, և հետո քո վկայությունը կունենաս, խոսք ասմա, և նրանք հապտեցին վկայության խոսքերը մեջցրեցին իրաց մարմինը մինչև մահ։ Այսօր մեր վկայությունը զորավոր է։ Պողոս Սարաքյանը շատ բան չի արել, նա վկայում էր ամեն տեղ, ինչ արեց Քրիստոսը իր հետ։ Ու վերջ-վերջով հիշեք, մինչև Պողոսը չտկարացավ, տիրոջը չգտավ, պետք էր Պողոսի նորից մի օր կույրանա, որպեսի հետո գնա Արաքյանի մոտ։ Մովսեսը, եթե չկակազեր, Ահարոնը չէր բարձրանա, Աննան, եթե հղիաներ, Սամուելը չէր ծնվի, Պողոս Արաքյալը, եթե չկույրանար, Արաքյալի տուն չէր գնա, նա գնաց և փրկություն գտավ,
Եվ ամենամեծ օրինակը ինձ համար Հիսուս Քրիստոսն է, որ նա եկավ, տկարացավ, ցավեր կրեց եւ իր ցավերով, տկարություններով մեզ բժշկեց եւ վկայեց, ասեց արին բերքերը, նա չեկավ ասեց տեսակ տվեք, ոնց ես հանություն առա, տեսակ ով եմ ես, նա եկավ, ճուստվեց իր բերքերը, դրանով ճուստվեց իր տկարությունը, ահա իմ տկարությունը, ահա իմ ձեռքերը, ինչով ես ապտեցի, իմ տկարությունով, Տեր օրդի ձեզ սիրել, եկեղեցի, սիրում եմ ձեզ, եկեք աղոթքը շարունակեք ինձ համար աղոթեք, իմ ընտանիքի համար աղոթեք, որտեղ իրականում հարձակումները շատ են, այստեղ առողջության աշխատանքի մեջ ենք մենք գտնվում, բայց հաղթանակները նույնպես շատ են, սիրում եմ ձեզ, մենք միշտ իրար հետ ենք, գրկում եմ ձեզ, ավեն։